Ես ձեզ մասնաշենքի առաջարկում եմ, ես ցույց տամ։ Ամեն սենյակ ստեղ լաբորատորիա ունի իր նշանակությունը։ Առաջինը սա լաբորատորիայի վարիչի սենյակն է, որտեղ կոմպյուտերներ, բաներ եւ աշխատակիցները կարող են մտնել եւ իրենց կոմպյուտերով աշխատանքները կատարել։ Մնացածը լաբորատորիան է։ Հիմա սա լաբորատորիա է, եկեք ներս։ Ստեղ կենսաբանորեն ակտիվ նյութերի սինթեզը արվում։ Կոլբաների մեջ, ասենք սարքավորումներով, բանով, ամեն մի կոլբա միանշանակությունը, իր սինթեզը, նյութերը շատ են։ Նմանատիպ ունենք ևս երկու լաբորատորիա, հագեցված է, այնտեղ օրինակ խոսքը գնում, որ ասենք խտասն են, հա, ստեղ երկու հոգուց ավել աշխատելը, որովհետև տեխնիկան եւ կոլբաները, բաները շատ են, չենք նստելու, ասենք աշխատենք կոմպյուտերի դիմաց, ասենք ստեղ ենթադրենք, եթե պատմաբան լինենք, այստեղ տեղադրենք 4 աշխատասեղան կամ 5-6 աշխատասեղան, ու այդ աշխատասեղանների դիմաց կաշխատեն։ Ինչքան նյութերը շատ են, այնքան շատ է նաեւ թունավորվածությունը։ Ասենք օտափոխությունը պետքա լավ կատարվի, այդ ամեն ինչը պետքա լավ կատարվի։ Ու այս մասնաշենքերը սարքված են հատուկ քիմիկների աշխատելու համար, քիմիական մասնաշենքեր են սրանք։ Մենք հիմա ունենք 4-ը տեղ, որոնք 5 տեղաձևով արտադրվում է Մնջյանի ինստիտուտի արտադրության հատվածում։ Ունենք եւս 14 տեղաձև, որը հիմա չի արտադրվում, պատճառը ֆինանսական դժվարություններն են։ Եվ կան 40 քանի ակտիվ նյութեր, կենսաբանորեն ակտիվ նյութեր, որոնք ոչդված են որոշակի հատկություններով, տեղաբանական հատկություններով, եւ դրանք գտնվում են նախակլինիկական եւ կլինիկական փուլերում։ Այսինքն, եթե պետությունը մտածում է, որպեսզի օգնի գիտության ինստիտուտին, հոգեր ներդրումներով, հա, կարող է այս գիտությունը ոտքի կանգնացնել։ Այսինքն, մեր նպատակը ի՞նչն է, ստեղծել տեղ, մենք ունենք արդեն պատրաստի։ Շարք են կանգնած եւս շատ ակտիվ նյութեր, որոնք էլի կարող են օգնություն բերել։ Ի վերջո, այս ամեն ինչը ժողովրդի համար է, ազգի համար է, հայության համար է, հայի պատիվն է։ Չէ, մենք գիտենք, ասենք, շատ հայտնագործողներ, որ հայ են եղել, շատ բաներ են հայտնագործել, հա, քյուդերի հեղինակներ են, եւ հիմա դրանով է զբաղված, ստեղի աշխատողները զբաղված են դրանով։